Բոլոր գերատեսչությունների դիմաց ոստիկանական ահռելի շարքեր էին։ Մարդու իրավունքների պաշտպանության դիմաց չկային։ Կան քիչ են մեր ոստիկանները։ Ուրախալի է, որ տղաներին գործի չեն կտրել վերել այստեղ։ Եվ կամ մարդու իրավունքների պաշտպան իրենց աչքում այդքան կարևորություն չունի, եւ կամ մարդու իրավունքների պաշտպանը այնպես են ցույց տալիս, որ իրապես ծառայում են իր ժողովրդին։